Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Խորհրդարանական ընդդիմության բողոքի անհնազանդության գործողությունները մայրաքաղաք Երևանում շարունակվում են, այսօր 4 ուղություններով քայլեր թե իրականացվել, որի ընթացքում ցուցարարները փորձել են մի քանի փողոցներ փակել, ոստիկանների միջամտությունից հետո փողոցները բացվել են և երթևեկը վերականգնվել է։ Այս օրերին հավաքների ժամանակ վնասվում կամ շարքից դուրս է գալիս նաև համայնքային գույքը։ Այս թեմաների շուրջ կզրուցեմ Երևանի ավականույմ քայլը խմբակցության անդամ Նուարդ Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Դե, ավականու անդամը չի կարող անմասն մնալ մայրաքաղաքում կատարվող ցանկացած համոզված եմ իրադարձության, լինի ընդդիմության կողմից կազմակերպված, թե իշխանության, երկար օրեր արդեն շարունակվում են բողոքի անհնազանդության այս գործողությունները։ Նախ ուզում եմ համեմատենք 2018-ի գործողությունների հետ, արժե զուգահեռներ անցկացնել, որովհետև դուք այն կարկառուն, հա, ներկայացուցիչներից մեկն էիք, որը 2018 թվականին պայքարում է Սերժ Սարգսյանի եւ նրա իշխանության դեմ։ Բովանդակային առումով ինչ տարբերություններ կա, մեխանիզմը կարծես նույնն է, ընդօրինակել են ձեր պայքարին, բայց համեցեք։ Նախ ես չէի ցանկանա զուգահեռներ անցկացնել մի պարզ պատճառով, որովհետեւ դա ես չեմ ասում, դա ամբողջ հայազգը գիտի, 2018 թիվը, այսինքն այո 18 թվին եղավ հեղափոխություն, բայց դա մի ամբողջ տարիների պայքարի, այսինքն հանգուցալուծումն էր հեղափոխությունը։ Եվ այդ ամբողջ տարիների ընթացքում հայ ժողովուրդը պայքարել է հանուն գաղափարի, մենք ուզում էինք լինել այսպես ասեմ ժողովրդավար երկիր, մենք ուզում էինք, որպեսի մարդու ձայնը ամենակարևորը, հա, տեղ հասնի, որպեսի ընտրություններ չկեղծվեն, այսինքն բազմաթիվ կետեր ունեինք մի գաղափարի տակ ունենալ զարգացած և դեմոկրատ երկիր։ Այսօրվա պայքարը ես բացարձակ իսկապես չի ցանկանա զուգահեռներ անցկացնել, որովհետև այսօրվա պայքարի տակ չկա որևէ գաղափար։ Ոչ ոքի համար պարզ չի, ինչի համար է հանուն, ինչի է այս պայքարը։ Այո, կարող են բազմաթիվ գեղեցիկ խոսքերով, օրինակ հայրենասիրություն, Արցախ, այս խոսքերով կարող են համեմել իրենց պայքարը, բայց արդյունքում բոլորը գիտեն, իրենք էլ գիտեն, որ սիրելը առհասարակ խոսքով չի, սիրելը արարքով է։ Իսկ ինչպես են սիրել, ինչպես է այդ սերը դրսևորվել, ժողովրդի հանդեպ, բանակի հանդեպ, Արցախի հանդեպ։ Ես մի անգամ ասել եմ այս մասին և հիմա էլ կուզեմ ասել, առհասարակ ինձ մոտ մեծ հարց է, արդյոք ընդհանրապես իրենք սիրել գիտեն և ունակ են սիրելու, թե ոչ։ Կլինի դա պետական գույքը, կլինի դա իրենց երեխան, թե իրենց հայրենիքը, թե իրենց լեզուն, այսքանը կարող եմ ասել։ Դե երեխաներին կարծես այնքան են սիրում, որ հանուն երեխաների, նաև թոռների ու ծոռների ապագայի թալանել են պետական բյուջեն։ Այնտեղ առաջին շարքերով քայլում են մարդիկ, որոնք տասնամյակներ շարունակ ապրել են, սնվել են պետական բյուջեով, պետական բյուջեի գումարներով, և այսօր միլիոնավոր դոլարներ ունեն կուտակած և եկել են որպեսզի ձեր իշխանությանը հեռացնեն, և իրենք իշխանության գալով Հայաստանն ու Արցախը ազատագրեն ադրբեջանցուց, թուրքից, ինչպես իրենք են բնորոշում։ Գիտեք, ես այստեղ մի բան կուզեի ասել, հնարավոր է մի քիչ կոնտեքստից դուրս է ձեր հարցի, բայց անպայման կուզեի նշել, որ որքան էլ իրենք այդ ցանկություն ունենան ապրել նախքին բարքերով, ինչին որ իրենք սովոր են, առհասարակ չի կարող մի երկիր 21-րդ դարից, այսինքն այս դարաշրջանում, երբ մենք գնում ենք գլոբալիզացիայի ամբողջ աշխարհը, դուրս մնա
Եվ ապրինք նույն իր բարքերով, ինչ որ ընտանիքներին ծառայելու համար կամ երկիրը ծառայեցնելու իրեն սեփական շահերի համար, չի կարող, դա անհնար բան է։ Ինչքան էլ որ իրենք դա ուզեն եւ հասկանալի պատճառներով դուք նշեցիք, դա անհնար է, որովհետեւ նախ 21-րդ դարում հնարավոր չէ այլևս հետ գնալ այդ բարքերի, եւ երկրորդ ժողովուրդը 2018 թվականին մերժել է այն բարքերը, որոնք իրենք հիմա փորձում են այսօրին, բոլորս տեսնում ենք, որ փորձում են նորից վերածնել, կարելի ասել, վերակենդանացնել։ Բռնության դեպքերին լավ ծանոթ եք, դերասանի, հրատարակչի նկատմամբ, սովորական քաղաքացիների նկատմամբ, եւ մոտենում են մեքենաներին, փորձում պարզապես ջարդել մեքենաները, շշեր են նետում դերասանի եւ հրատարակչի ուղղությամբ, սեռական բնույթի հավիանքներ են հնչեցնում։ Սրանք այն բարքերն էին, որոնցով հասարակությունը ապրում էր, կամ որոնց մեջ էր ապրում հասարակությունը 20-30 տարի։ Այո, ես իհարկե համամիտ եմ ձեզ հետ, սակայն ես միշտ համարել եմ, եւ հիմա էլ, այսինքն կլինի քաղաքական շրջանակներում, թե քաղաքականությունից դուրս, ես կարծում եմ, որ որևէ բռնություն, կլինի ֆիզիկական բռնություն կամ խոսքի հայանքի միջոցով, այդ ագրեսիան գալիս է իմ կարծիքով թուլությունից։ Մարդիկ կան, ովքեր թույլ են, եւ մենք պետք է ընդունենք, որ այդ մարդիկ մեր կողքին ապրում են, բոլորից չեն կարող պահանջել լինել ուժեղ հոգով եւ կամքով, այսինքն ասենք, որքան նրանց մոտ հաջողությունը, հա, հաջողության հասնելու այդ աստիճանը նվազում է, նրանք սկսում են ավելի ագրեսիվ դառնալ։ Բնականաբար, որովհետեւ իրենք հասկանում են, որ իրանց բոլորը, տեսեք, այս ռեսուրսները մի օր մաշվելու են, չեն կարող այդ ռեսուրսները անընդհատ իրենք գեներացնեն։ Որովհետեւ ես մեկ անգամ եւս հետ կամ ձեր առաջին հարցին արդյոք կարող ենք զուգահեռներ անցկացնել, թե ոչ, 2018 թվին ես այդ, որ ասեցի, դա հանգուցալուծումն էր, բայց այդ տարիների պայքարը փողոցի ժողովրդի եղել է, որովհետև հանուն գաղափարի են մարդիկ դուրս եկել փողոց։ Դու երբ պայքարիդ, այսպես ասեմ, հիմքը գաղափարը չէ, դու միևնույնը մաշեցնելու ես այդ ռեսուրսը։ Դու ինչքան պետք է մարդկանց, չգիտեմ, մեթոդները նույնիսկ ԱԱՑ-ն ասեց, հա, որ հայտնաբերել են ձայնագրություններ, թե ինչպես են փող բաժան եւ այլն, ինչպես կարող ես դու առանց գաղափարի մարդուն ստիպել ամիսներով պայքարել։ Դա անհնար բան է, եւ իրենք էլ դա գիտեն։ Հենց այդ պատճառով էլ նրանց ագրեսիան երբեմն գլուխը բարձրացնում, իմ կարծիքով։ Տեսեք, ես փորձում եմ հիշել 2018 թվականի պայքարի օրերը, երբ երիտասարդները տարբեր հատվածներում, հա, կլիներ մայրաքաղաքում, թե մայրաքաղաքից դուրս, շատ հետաքրքիր միջոցառումներով էին հանդես գալիս, որոշ հատվածներում նվագում էին, երգում, մի հատվածում պարում եւ այլն։ Այսօրվա պայքարի երիտասարդները, օրինակ Գյումրիում, ծեծում են 60-նանց, 70-նանց ու անգամ 83 տարեկան ավակ սերնդի ներկայացուցիչներին, այսօր նաև նրանցից 3-ը ձերբակալվել են։ Այո, ես կցանկանայի սրանք կազմակերպիչների կողմից ուղղորդված, հա, ձեռնարկներ են, թե երիտասարդներն են պարզապես ագրեսիվ։ Տեսեք, այսպես ձեզ, եթե հնարավոր է, հարցով պատասխանեմ, արդյոք հնարավոր է ուղղորդել մարդու անել մի արարք, եթե ինք հետ արժե համակարգը կրող չի, արդյոք հնարավոր է։ Ես կարծում եմ, որ իրենք բոլոր, ես միշտ ասել եմ, որ ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում մեր պատմությունից սկսած վերջի գոնե տասնամյակներում անընդհատ մշակութային, երկու տարբեր մշակույթ կրող մարդկանց բախում է, եւ սա էլ է այդ ձեր նշած օրինակը, դա ինչ որ մի ինձ համար պայքար է։ Այո, տեսակի պայքար է, տեսակի եւ գաղափարի պայքար է, որովհետեւ իրենք կրում են մի մշակույթ, որը իրականում հայ, իրենք անդադ խոսում են հայը, Հայաստանը, հայը ինքը ստեղծարար է,
Haie, încă stăg țara razge. Haie, candoh ask chi. Իսկ իրենց բոլոր գործողությունները ինձ համար գոնե ստեղծարար մարդու տպավորություն չեն թողնում։ Տիկին Վարդանյան, այս օրերին ցուցարարները ամփոփորեն են վերաբերվում նաև մայրաքաղաքի գույքին, հա, համայնքային գույքը կամ վնասում են, կամ շարքից դուրս է գալիս, սա արդյոք դատապարտելի չէ։ Առհասարակ ca etotvață vor hamaica în guichin mătadărvați ați încă vânați paceară lui de cum ai eu dacă crea ca în carță hotvață. Băiți ai nu amenaini, vies noriți piti. Es tu inci harțel vorta, es vera dar na lui marge hamacarkin. Es orinaca, et martic vor mătadărvați ceartumen în staranere, cam aermen ahpamanere. Արդյոք իրենք իրենց հարց չեն տալիս, իրենց երեխան չի օգտվում դրանից արդյոք։ Այդ գույքը բոլորին է սա, այսինքն քաղաքի գույքն է։ Եվ ինչպես իրենք վերաբերվում են իրենց, այսպես ասեմ, իրենց տան սահմաններից դուրս ամեն ինչ կարելի է փչացնել։ Դա իրենց էլի մտածողության, մտահորիզոնի խնդիր է։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ կլինի դա իրենց թափած աղբը, թե առհասարակ տուրիստներինը, թե գույքը, որը փչացել է, եւ այլն, ես կարծում եմ, որ դա այնուամենայնիվ քաղաքային իշխանությունը պիտի անպայման գույքագրի եւ լուծի այդ հարցերը, որովհետեւ դա հենց մեր, այսպես ասեմ, գործառույթն է քաղաքապետարանի։ Ի վերջո պետք է պատասխանատվության կանչել այն մարդկանց, որոնք վնասում են համայնքային գույքը։ Իհարկե, քաղաքապետարանը, հա, ինչ որ կանոններ, դուք ասում եք, որ նմանատիպ օրենք կա, որը նաև քրեական պատասխանատվություն է սահմանում, դրանք կան, բայց այդ կանոնները, այդ օրենքները պետք է գործեն, թե ոչ։ Դե ես կարծում եմ, որ առհասարակ եթե ինչ որ վնասներ կարողացել են մարդիկ նկարահանել կամ վստահ են, որ ինչ որ բաներ կադրից դուրս են մնացել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ իրավապահ մարմինները հսկում են դա, դա իմ կարծիքն է։ Եվ պետք է շնորհակալություն հայտնեմ նաև այստեղ ոստիկաններից իրենց արած աշխատանքի համար առհասարակ։ Խոսեցիք ոստիկանների մասին, երբ դուք ընդդիմություն էիք եւ գործողություններ էիք իրականացնում, ոստիկաններն ավելի մեղմ էին ձեզ հետ վերաբերվում, թե հիմա են ավելի մեղմ։ Տեսեք, օրինակ, նախկին ոստիկանապետը, ոստիկանական զորքերի հրամանատարը մասնակցում են ակցիաներին, նրանք ցույց ցրողից արդեն ցուցարար են դարձել, տեսեք 4 տարիներն ինչ վերափոխումներ են իրականացրել։ Այո, եւ ասում են, որ ոչ իրավաչափ են գործում ոստիկանները։ Ես կարող եմ հստակ մի բան ասել, որ 2018 թվականին ես հիշում եմ, երբ երիտասարդները, այսինքն փողոցներում այդ անհնազանդության ակցիաները կազմակերպում էին եւ մի խումբ ոստիկաններ, օրինակ, հա, առաջանում էր դեպի մեզ, մենք բոլորս ծափողջույներով եւ ժպիտներով ասում էինք, ոստիկանը մերն է եւ բացի, այսինքն անընդհատ մեր մեջ վարչապետի խոսքերից սկսած ամբողջ, այսպես ասեմ, ցանցի նման տարածվում էր, որ չի կարելի բռնություն, որ մենք բռնությանը դեմ ենք, որ ոստիկանը մերն է, պետք է ժպտալ, պետք է սիրել միմյանց, այսինքն նորից էլի պիտի գամ, որ արժե համակարգի խնդիրը, այո, իրենք այսօր հայհոյում են ոստիկաններին, հայհոյում են այլակարծիք մարդկանց, որը ինձ համար իհարկե անընդունելի է եւ այստեղ ուզում եմ շեշտել, որ դատապարտելի է, որովհետեւ այլակարծությունը այլևս այս երկրում պետք է հարգված լինի բոլորիս կողմից։ Այն ինչ կատարվում է մայրաքաղաքում, արդյոք չի ազդում զբոսաշրջության զարգացման, զբոսաշրջիկների Հայաստան գալու, հա, վրա։ Տեսեք, ես իրականում թվերը, այսինքն
turismi comiteiți evaile în ciune, met tăvere evcem care o hăsta casăl, zut care o hămietatrel, vor iharche micahac vor teh hangist ansorta ansume ev turistă test met inch pe sen și șof harvațum martu. Ancah neranit turistă hasca na inch inchum nebană te văci, amen depcum, da, e scarțum vor turismi vrea lav ce în la dar nalu, da, im carțicne. Când mai era ca Gerevanum Kailele, dar nume vătangavor, spus care de asel. Ira viciaki, henara vor inspisi hangut salutum ectesnum. Ince linelu aracicaium, ince în anelu în din muțian lider nere, evnerean samachir nere, țuțarar nere. Arcioc micani orel der kahmaken, ha, hamdra habakner, kira canațnen. Hamerga intra greer, Franța era paracum tericunenan. De amen de pum, da, irenți iravunc, ne, menc, elius, mem șeștel vor, ais, ișhanuțiune, ais orva, prnuțiană de meiev, iar că vor avea al metodneri, inci pe sirenchei, anum, citimel, te ce, uzmem șeștel vor, bolor să-l chiten ca ait, cerțaneri, tehe, ev, այն բոլոր մեթոդները, թե ինչպես կարելի է մանավանդ փոքրաթիվ ցույցերը ցրել, բայց ես կարծում եմ այնուամենայնիվ սա այդ լրջությունը չունի եւ ինքը իրեն սպառելու է, այսպես կարող եմ ասել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Երևանի ավականու Իմ Քայլը խմբակցության անդամ Նուարդ Վարդանյանի հետ։